thank mm -hmm. Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ։ Ահա անցնում է 2022 թվականը եւ ռոպեներ անց 2023 թվականը կտակի մե르դուրը, մեզնից յուրաքանչյուրի եւ մեր երկրի կյանքում բացելով մի նոր ժամանակ։ Սրա համար ենք մենք սիրում նոր տարին, այն տեսերական եւ հոգեվանական միշեմ է, որից 안դին մենք հույս ունենք թողնել մեր բոլոր ցախողումները, մեր բոլոր սխալներն ու կորուստները եւ տեսնել մեր երազանքները իրականացված։ Ամանորի մասին այս մանկական պատկերացումը մեծ հաշվով մարդուն ուղեկցում է ողջ կյանքում, միջև այն կետը, երբ մարդ հասկանում է, որ երազանքը այլ կերպ կարելի է անվանել ռազմավարություն։ Իսկ երազանքի կատարումը միջոցառումների ծրագիր։ Մի անելիք որ կոննե բացառապես եւ այդ երազանքի իրագործման ճանապարհին պիտի հույս դնես ինքդ քեզ վրա, միայն ինքդ քեզ վրա եւ ուրեմն երազանքդ ու անելիքդ պիտի լինի կոնկրետ, ճափահասած կոնկրետ, ճափելի եւ իրագործելի։ Սա աETHER-ի վզ նկատի ունեցել մեր մեծը, Եղիշե Չարենցը, երկիրն այերի վępը գրելիս, որը քիչ կարդացված եւ քիչ հասկացված ուղերձ է մեզ անում։ Մենք այսոր, եվ մենք այսօր թերևս կկրում ենք այն քիչ կարդալու եւ առավելիվս քիչ հասկանալու ծանր հետևանքները։ Ավելի քիչ ընկալված է հայոց մտքի ու հոգու գագաթը՝ Հովանես Թումանյանի հարային գործունեությունը, ինչի մռացումը ձևախեղել է ազգային ու պետական շահի մեր պատկերացումը։ 2023 թվականը ուզում եմ հայտարարել Չարենցի եւ Թումանյանի ռազմավարական գործերի ընթերցման տարի որպես պետական կայացման առանցքային ուղերձ ու ռազմավարություն որպես ինքներս մեզ հետ հաշտվելու դեղատոմս որպես մեր երազանքները որպես ռազմավարություն ձևակերպելու եւ ռազմավարությունը որպես երազանքն անցալելու միջոց որպես գործիք հասկանալու թե ինչ է տեղի ունենում մեզ հետ այս օրերում իսկ թե ինչ է ունենում հետեւյալը Մենք պայքարում ենք անկախ Իքնիշխան, բարեկեցիկ եւ ապահով պետություն ունենալու համար, կոնկրետ պետություն։ Մենք բիբլիական ելքի մեջ ենք եւ քայլում ենք անապատի միջով Երկիր Նայիրից մղվելով դեպի 29800 կիլոմետր շատ կոնկրետ ճեւ ու ճապ ունեցող Հայաստանի Հանրապետություն։ Սա ծանր եւ վտանգավոր բայց եւ անխուսափելի ճամփորդություն է հանուն ֆրկության հանուն հանրապետության հանուն պետականության ինքնիշխան ուժեղ եւ ապահով պետություն ունենալու խիստ պրագմատիկ քտրի լուսման բանաձևը մեկն է մենք պիտի կարողանանք փոխել մեր հարաբերությունների ворակը մեր տարածաշրջանում նախ եւ առաջ մեր տարածաշրջանում չափազանց բարդ քաղաքական, պատմական եւ սոցիալ-հոգեբանական անելիկ մի միջավայրում որտեղ մենք շատ հաճախ սպառնում են, շատ հաճախ խոցում եւ շատ հաճախ սպանում։ Բայց այսօրվա խոսակցությունը մեր սեփական եւ ոչ թե ուրիշների անելիկի մասին է, իսկ անելիկի բանаձևը մեկն է՝ Սիրել Հայրենիքը ըստ Չարենցի եւ ըստ Թումանյանի։ Սա նշանակում է Հայաստանի հանրապետությունը սիրել որպես հայրենիք եւ դա դնել բոլոր ցողողությունների, բոլոր երազանքների, բոլոր ռազմավարությունների հիմքում։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ։ 2022 թվականը ցանը մարտահրավերների տարի էր։ Լաչինի միջանցքի ապորինի շրջափակումը ցանը վիճակի մեջ է դրել Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին, մեզ բոլորիս։ Այս իրավիճակի քաղաքական գնահատականի եւ հնարավոր լուծումների մասին արդեն բազմիցս խոսել եմ։ Այսpaid-ն ուզում եմ ամուր գրկել շրջապակման մեջ հայտնված մեր քույրերին ու եղբայրներին եւ նրանց ասել, որ տարածաշրջանում հարաբերությունների որակ փոխելու ասելիկի կարեւոր հաստատերն են իրենք եւ սա խորհելու մի բացառիկ ժամ է բոլորիս համար։ Հայաստանի քնիշան տարածքի դեմ 2021 թվականի մայիսից 2022 թվականի սեպտեմբերի 13-ը ընկած ագրեսիան կրկնակի ցավոտ էր, որովհետև անվտանգության ոլորտում մեր դաշնակիցները մեզ թողեցին միայնակ, նախ ընտրելով մնալ пассив դիտորթի կարխավիճակում կամ որպես այլ entranc առաջարկելով ակտիվ դիտորթի կարխավիճակը։ Բայց մենք աշխարում մենակ չմնացինք։ Եվ ուզում եմ շնորակալություն հայտնել այն երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, ովքեր անտարբեր չգտնվեցին այս իրավիճակի նկատմամբ եւ մեր երկրի առաջ չունենալով ոչ մի partavorություն գնացին աննախադեպ որոշումների աջակցելու համար մեր տարածաշրջանում անվտանգության ու կայունության հաստատմանը։ Եվ ամենակարևորը ես այսօր ծնկի եմ իջնում մեր բոլոր նհատակների նրանց ծնողների եւ ընտանիքի անդամների առաջ նրանց երեխաների առաջ եւ իմ ուղերձը առաջին հերթին նվիրված են նրանց որ հայաստանի հանրապետության ապագայի ամենաուժեղ սիմվոլն են որովհետեւ նրանք զոհվել են որ հայաստանը ապրի նրանք ընկել են որ հայաստանը հառնի այս է պատճառը հենց այս է պատճառը որ համաշխարային և տարածաշրջանային փոթորիկներին անվտանգային նորանոր մարտահրավերներին մեր պատասխանը ասիմետրիկ է որ կան ահագնանում են մարտահրավերները մենք այնքան կենտրոնանում են ինստիտուցիոնալ սոցիալ տնտեսական քաղաքական ժողովրդավարական բարի փոխումների զարգացման օրակարգի վրա որովհետև այդ ճանապարհն է միայն որ մեծացնելու է մեր այսօրվա դիմակայունությունը եւ ապահովելու վաղվա բարգավաճումը։ Այս իմաստով 2022 թվականը բացառիկ ձեռքբերումների տարի է։ Հայաստանը հայտնվեց տնտեսական ազատության համաշխարային վարկանիշի 11-րդ հորիզոնականում, ներդրումային եւ տնտեսական ազատության առաջատար երկրների միջազգային ճանաչում ստանալով։ Սա տեղի ունեցավ այն բանի արդյունքում որ իհեճուկած բոլոր դժվարությունների կառավարությունը հավատարիմ է մնացել համակարգային բարեփոխումներ իրականացնելու գործելակերպին որպես արդյունք մենք տարին փակում ենք տնտեսական երկնիշ աճով որը գլոբալ ճգնաժամային տարում բացարրիքի համաշխարային մակարդակով եւ ինչպես 2019 թվականին կբարձրացնի Հայաստանի Հանրապետության միջազգային տեսանելիությունը Հայաստանում գրանցված աշխատատեղերը հատեցին 700.000 տիվը ըստ ինչ մի աննախադեպ արդյունք երրորդ հանրապետության պատմության մեջ այս պիսով կարող ենք արձանագրել որ 2018 թվականի ժողովրդական Թավշյա Ոճ բռնի հեղափոխության հաղթանակից իվեր Հայաստանում ստեղծվել է շուրջ 153.000 աշխատատեղ։ Կարևոր է արձանագրել, որ նախորդ տարվա նոյեմբերի համեմատությամբ այս տարվա նոյեմբերին մեկ աշխատողի միջին աշխատավարձը աճել է շուրջ 45.000 դրամով կամ 20%-ով, ինչը նշանակում է, որ մտավախությունները թե գլոբալ գնաճի պայմաններում Հայաստանը կկանգնի սոցիալական ճգնաժամի առջ չեն իրականացել։ Անթակարակը։ Հայաստանի հարապետությունում շինարարական բում է, բնակարանաշինարարության բում։ Տասնյակ հազարավոր ընտանիքներ նորակառույց շենքերում բնակարան են ձեռք բերում, այդ թվում կառավարության աջակցությամբ։ 2022 թվականին մենք բնակարան ձեռք բերող ընտանիքերին 36.5 միլիարդ դրամ են մերադարձրել եկամտային հարկի գծով նախորդ տարվա 22.7 միլիարդ դրամին ի հավելում բացի սրանից հազարավոր երիտասարդ ընտանիքեր հիփոթեքային վարկի աջակցության ծրագրերից են օգտվել երեխայի ծննդյան դեպքում 2022 թվականին այս ծրագրով աջակցության ծավալը հասել է 2.1 միլիարդ դրամ Ավելի քան 10.000 երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխա ամսական 50.000 դրամի աջակցություն է ստանում պետությունից։ Ավելի քան 10.000 երեխա։ Պիտի ընդգծեմ 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու մեր ծրագիրը, որը ողնարկել է եւ ཐապ է ստանում։ 2022 թվականի ընթացքում մենք արդեն շահագործման հանձնեցինք հիմնանորոգված վերակառուցված կամ նորակառուց 24 դ % եւ 46 մանկապարտեզ։ 100 լավ որ դպրոցների եւ մանկապարտեզների կառուցման, վերակառուցման կան հիմնանորոգման ծրագրերը ընթացքի մեջ են։ Սա անբաժանելի մասն է երկրում տեղի ունեցող ինստիտուցիոնալ բարեփոխումների, որոնք ունեն ոչ միայն կրթական, ղարավարչական, անվտանգային, այլեւ խորը պատմական եւ սոցիալ-հոգեբանական ինտեգրատեքստ։ Կարևոր են այն լայնածավալ բարեփոխումները որ իրականացնում են ըստիկանության համակարգում որի ամենատեսանելի արդյունքը նոր չափանիշներով բարեկային ոստիկանության ներդրումն է Հայաստանում առանցքային նշանակություն ունեն այն խորը եւ համապարփակ բարեփոխումները որ մեկնարկել են բանակում գրագետ հայրենասեր ժամանակակից պահանջներին ու պայմաններին համապատասխանող պրոֆեսիոնալ զինվորի եւ սպայի վրա հիմնված Բանակի ձևավորումն է մեկնարկել, որը պիտի զուգորդվի զինվորական աշխատավարձերի առնվազն կրկնապատկումով։ Զինվորականների եւ նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների համակարգով նոր սպառազինության բ ու տեխնիկայով։ Բայց նման բանակը մեզ պատերազմի համար չի հարկավոր, այլ քաղաղության, մեր ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Մենք աչք չենք դնում ուրիշի հողի վրա եւ ակնկալում ենք, որ ուրիշն էլ մեր հողի վրա աճ չդնի եւ այս բանաձևով պատրաստ ենք գնալ խաղաղության։ Կարևոր է մհամարում նաեւ այն մասշտաբային միջոցառումները, որ 2022 թվականին մենք անցկացրեցինք Հայաստանում։ Բրենซ์կա մարտի Եվրոպայի առաջնություն, մանկական Եվրատեսիլ ստาร์մուս միջազգային փառատոն կենսաբանության դպրոցականների համաշխարհային օլիմպիադա սրանք միջոցառումներ են որոնց անցկացումով մենք նորով ենք երևում աշխարին եւ աշխարը նորով է ճանաչում հայաստանը սիրելի ժողովուրդ հայաստանի հանրապետության իմ հարազատ քաղաքացիներ այս ամենը իրագործում ենք առաջին հերթին պետական բյուջեի հարկային եկամուտների աննախադեպ աճի շնորհիվ 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 925 միլիարդ դրամ, որը 2018 թվականի նույն ցուցանիշից ավել է 670 միլիարդ դրամով կամ 53%-ով կամ 1.5 միլիարդ դոլարով։ Բայց այս ցուցանիշը առաջին հերթին աշխատող բարիք ստեղծող մարդկանց շնորհիվ է։ Հայաստանի հանրապետության հարգ վճարող տնտեսվարողների եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց, որ պետական բյուջե վճարվող հարկերը ֆինանսական կորուստ չեն համարում, այլ ներդրում իրենց պետության, իրենց եւ իրենց երեխաների ապագայի մեջ։ Այդ գումարներով է որ 2022 թվականին նորոգել ենք ավելի քան 500 կիլոմետր ճանապարհ։ Մեկնարկել ենք ուսուցիչների աշխատավարձերի կրկնապատկման գործընթացը։ Երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ արբանյակ են կարծակել դիեզերկ նոր ավտոբուսներ եւ տրոլեյբուսներ ենք ձեռք բերում մայրաքաղաքի համար բարձրացրել ենք նվազագույն աշխատավարձը մեր խոստման համաձայն ավիաընկերություն ենք հիմնել բարձրացրել ենք գիտնականների աշխատավարձերը գիտության ֆինանսավորումը 2018 թվականի համեմատ ավելացրել ենք 150% դոքոսով. 2022 թվականի սեպտեմբերից բարձրացրել ենք եւ 2023 թվականի հուլիսից նորից կբարձացնենք կենսաթոշակները։ Ընդ որում անկանխիկ առեվտրի դեպքում իդվճարի համակարգով այսօրվա դրությամբ կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին են վերադարձրել շուրջ 527 միլիոն դրամ եւ ոսում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն բանկերին, որոնք կառավարության հետ համահավասար մասնակցում են ծրագրին։ Բյուջետային այդ հավելյալ միջոցների հաշվին է, որ 2022 թվականին պետական պատվերով առողջապահական ծառայության 786000 դեպք են կսпасարկել, որը 2017 թվականի համեմատ կրկնապատիկից ավելին է։ 437000 դեպքով կամ 125%-ով ավելի։ Իսկ ինչու ենք անում այս ամենը մի պատճառով միայն ու միայն մի, մի պատճառով որովհետև սիրում եմ ցեզ սիրում եմ մեր երկիրը սիրում եմ բոլորին սիրում եմ մեր երկիրը մեր պետությունը եւ որտեղ սխալվում ուսայտակում եմ որտեղ ձախողվում եմ գուցե չափազանցված գուցե խելամտությունը ստվերող սիրո պատճառով բայց սերը ի վերջո ավելին է Ու ամենազոր եւ փոթորկված օվկիանոսում հայտնված մեր նավը Հայաստանի Հանրապետությունը հասցնելու ենք խաղաղ նավահանգիստ։ Եվ ուրեմն կեցե ազատությունը։ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ կեցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհավոր ամանուր եւ Սուրբ ծնունդ։